Նա ասում էր, մենք ծնվում ենք ակամա, ապրում ենք զարմացած, մեռնում ենք կարոտով։ Թող մերնից յուրականչուրը թերչով թեմուրջով ազնվորեն ծարայե հայրենիքի և ժողովրդի բարարության և բարձրացման համար։ Աշխարհի բոլոր աշխատավոր ազնիվ ժողովուրդները փապագում են խաղաղության և համաշխարհային եղբայրության այն խորին գիտակցությամբ և մարդկային խրճով, որ խաղաղությունն է ստեղծում յութական և բարոյական բարիկները, որ մարդը պիտի ապրի և աշխատի թեի և թե բոլորի համար։ Մենք մեկ ենք, որովհետև ունենք անխորդագելի կապեր դարավոր պայքարներում նվիրակորզված։ Մենք մեկ ենք մեր մեծասկանց լեզվով, մեր մեծախորհուրդ քրականությամբ, մեր ավանդություններով, մեր բարձակներով, մեր ժողովրդի լավագույն ապագայի հանդեպ մեր անմար հավատով։ Մեր վարպետ Մեծն Ավետիք Իսահակյանին է նվիրված մեր այսօրվա հանդիպումը։ Իմ հյուրերն են այսօր Ավիկ Իսահակյան, Էդվարդ Միլիտոնյան, Արմենուհի Ավետիսյան, Հենրիկ Էդոյան։ Պարոն Իսահակյան, ձեր հայրը ասում էր, մեծ մարդը իր տան մեջ չի երևում մեծ մարդ, և հայրիկն էլ հայրիկ էր ու խիստ չէր։ Ինչ էր նշանակում լինել Ավետիք Իսահակյանի թոռ։ Շատ էր ջղայնանում, երբ գրքերը խառնում էիք։ Դա իհարկե նախ ինձ համար ոչ մենակ մեծ բանաստեղծ, մեծ մարդ, մեծ պապիկ, այլ մի հոյակապ ընկեր, հոյակապ հոգատար, բարի, անվերջ բարի և բոլոր մարդկանց հավասարի պես ունթունող մի իսկապես մեծ հումանիստ էր, որի նման մարդիկ ինձում 1001 են ծնվում, որտեղ որ նրա հետ ուզես թե ակադեմիայի նիստերում, գրոներության, նախագահության, ժողովներում կամ իր գյուղում գյուղացիների հետ զրուցելիս կամ իրանց հին տան Բաքում, Ալեքսանդրապոլում համաերկրացիների հետ հանդիպելիս, նա այնպես էր իրեն զգում, այնպես էր իրեն պահում, ոնց որ մեկն է մեր հայ շինական մարդկանցից, և ժողովուրդը նրա հետ արդեն վարպետ էր դրել անունը, որովհետև չէր կարող իրան ասել պարոն Իսահակյան կամ ընկեր Իսահակյան, և նա վարպետ էր մեր ամբողջ ժողովրդի համար և ժողովրդի հայրն էր։ Եվ քանի կար Իսահակյանը, մեր հայ ժողովուրդը ինչ-որ մի տեղ հանգիստ էր, որ կա մեծ մարգարեն կամ մի մարդ մեծ հայրենասեր, որը չի թողնի, որ սեփական ժողովրդին վիրավորեն, նեղացնեն, արժանապատվությունը քցեն, կարծես կար մի գերագույն դատավոր իդեմս Իսահակյանի։ Եվ ձեր առաջին հանդիպումը Ավետիք Իսահակյան մարդու և ստեղծագործությունների հետ։ Պարոն Միլիտոնյան, առաջին հանդիպումը շատ լավ հիշում եմ, 5 տարեկան էի, մեր տունեկան Սարի թաղում էինք ապրում, իմ ավագ եղբայրը բանաստեղծ էր, երիտասարդ գրողները հավաքվեցին մեր տանը, և լաց էին լինում, դա հոկտեմբեր ամսի վերջերքներ, երրորդ տասնորյակը, լաց էին լինում, և անվերջ վարպետը, և այլն, դե մեր փողոցում էլ վարպետ ասում են հյուսներին, որմա, դիրներին, ներկարարներին, Սարիտաղա, արհեստավորական մի արվարձաներ, մորս հարցրի, մամ, ես որ վարպետն ամաց է, այդ տղա ասեց մեծ բանաստեղծ Ավետիք Իսահակյանն է, դա եղել է առաջին անունը, որ հնչել է, ու ես իմացել եմ, հետո մեր ընկերները, աղբուրս, որ լաց էին լինում, զգացի ինչքան էին սիրում Ավետիք Իսահակյանին։ Ձեր առաջին հանդիպումը Իսահակյանին։ Իմ առաջին հանդիպումը եղել է դպրոցական տարիքում, իմ ուսուցչուհին է եղել ինձ ոգևորող Իսահակյանով,
ստեղծել է սերը իմ մեջ այդ պաշտելի բանաստեղծի հանդեպ, երբ ասմունքում էինք հայրենիքես, հեռացել եմ, խեղճ բանդուղթ եմ տուն չունիմ, և հետո արդեն, երբ իս բախտ վիճակվեց Իսահակյանի թանգարանում աշխատելու, դա ինձ համար մեծ պատիվ էր և մեծ-մեծ իրադարձություն էր, սկզբում որպես արդեն ավագիտ աշխատող էի, և մեծ պատվով եմ ընդունել այս աշխատանքը, հետագայում արդեն որպես տնօրեն։ Պարոն Էդոյան, դուք կանձնապես հանդիպել եք նրան։ Այո, երևի ես միակն եմ, որ հանդիպել եմ իրան, նո ավիկին շանշված։ Ես Իսահակյանի մասին, գիտեք, առաջին անգամ մորից եմ լսել։ Մայրս Էրզրումից եկին էր, շատ սիրում էր Իսահակյանին, անունն էլ ես չի լսել, բայց նա սիրում էր երգել «Հայրենիքես հեռացել եմ»։ Սիրում էր երգել, մայրս երգում էր, 5 տվի ծնված էր ինքը արդեն, երկը մնացել էր իր մեջ, հետո իմացա, որ դա Իսահակյանի բանաստեղծությունն է դա, և մայրս էլ ասեց, քանի ինքը այստեղ է, ես ինձ հանգիստ եմ զգում, գիտե, ես նույն ավիկի խոսք եմ ասում, հետո ես իրեն տեսա ձեռնապայտով կներ Մաշտոցի պողոտայով, այդ ժամանակ Մաշտոցի չէր կոչում, Ստալինյան պողոտա էր կոչում, ընկերոջս հետ գնում էինք, երեխայ էինք, հետևից մենք գնացինք մինչև տուն հասավ, էլ ես կամիս, դանդաղ խան, հիմա ավիկին տեսնում եմ, նմանություն եմ տեսնում է, և հետո 80-ամյակին մի քանի տղաներով հանգրծ որոշեցինք, թե ինչ համարձակությունը չգիտեմ, ասենք գնանք իրեն տեսնենք, 80-ամյակը նոր էր արդեն, օրերն էին, 3-4 հոգով գնացինք այդ զանգը տվեցինք, ես վախեցած ճիշտ ասած, թե հիմա ոնց կլինի, բան, ինքը դուրը բացեց, տղաներ, բան, ասենք վարպետ, ասենք խառնվեցինք իրար, էլ չիմացանք ինչ ասենք, ինքը հասկացավ, ասենք ներս արիք, ներս մտանք, նստեցինք այդ սեղանի շուրջը, ասենք նստեցինք, հարցրեց դու ով ես, ինչ ես անունդ և այլա, 4 հոգով ենք, մամ, սուրջ կուզեք, այդ ժամանակ սուրջ չենք էր խմում, սուրջ որտեղից էր, չէ ամոթը բան, ինչ սուրջ է, ինձ ասեց, քո անունը ինչպես է, ասի, Հենրիկ Հազգանոտ, ասի, Եդոյան, ասես, որտեղ ացի եք, քո ծնողները որտեղից են, ասի, մայրս Էրզրումից, հայրս Կարսից, ասմ ես Կարսից հարցրեցի, որովհետև ես կասկածեցի, որ Կարսեցի կլինեք, Եդոյան, իմ իսկական Եդվարդ, Եդոյան ասում, Եդոյան, հետո խոսեցինք, ասեցի, գիտեք ինչ, ձեր կարծիքը ասի, վարպետ, ունեք ազդեցությունը, բանաստեղծեի գրողի վրա, ինչ արմն ազդեցությունը, այսես լսի ասեց, երեխան, որ շար գրքայլում է, չէ, երեխան, ծնողները իրան տանում են, հետո ինքը մի ուրիշի հետևից է գնում, հետո կարիք չունի գնալու, այդեն ինքնիրին գնում է, հենց ազդեցություն հենց դա է, բարանձրը չէ լինի, և հետո մի քիչ հետո ասեց, այդ ազդեցությունը մինչև կյանքի վերջ կարող է մնալ, ես հետո արդեն, երբ արդեն մեզացա, իմացա բանեյությունը, որ իրոք գրականությունից է ծնվում, գրականությունից է առաջանում, և մեզ գրողները մինչև կյանքի վերջը ազդեցություն են գրում գրականությունից, հասկանում եք, մեզ ժողովրդի համար դա մի աստծո պարգև էր, հավանաբար, աստծո պարգև էր։ Վիգեն Իսահակյանը հոր մասին մի առիթով ասել էր, հայրս մեծ մարդ էր, ամեն ինչ իմանում էր աշխարհքի մասին, փիլիսոփայության, քաղաքականության, սիրո մասին, կյանքի մասին, իսկ ինքը կյանքում, ընտանիքում շատ համեստ մարդ էր, չէր ուզում ցույց տալ իրեն, սրամիտ էր, ամեն ինչ հասկանում էր, բայց չէր ասում։ Կյանքի մի մեծ մասն անցկացրեց հայրենիքից հեռու, երազելով բնակվել հայրական տանը, Ալեքսանդրապոլում։ Երբեք չդադարեց մտահոգվել հայրենիքի խնդիրներով, միշտ ապրեց ու ստեղծագործեց հայրենիքի համար։ Ավետիք Իսահակյանը ծնվել է 1875 թվականին, մանկության մեծ մասն անցկացրել է Ղազարապատում, որտեղ հայրը փոքրիկ հողակտոր ուներ, ոչ հեռու Ախուրյան գետն էր, բարդիների և ուրենիների պուրակներ կային։ Սովորել է Հարիճավանքին Կից դպրոցում, հետո Էջմիածնի Գևորգյան ճեմարանում, Հովանես Հովանիսյան ներուսուցիչը,
Նրա դատին էլ հանձնում էր իր առաջին բանաստեղծություններն ու խրախուսական խոսք լսում։ Կրթությունը շարունակել է Լայպցիգի համալսարանում, որպես ազատ ունկնդիր 1895 թվականին վերադառնալով Լայպցիգից ընդգրկվում է նորաստեղծ հոյդակ ուսակցության Ալեքսանդրապոլի կոմիտեի մեջ։ Պայքարում էր ցարական միապետության դեմ, մի քանի անգամ ձերբակալվել է ու աքսորվել։ Առաջին բանտարկությունից ազատվելուց հետո գրել է երգեր եւ վերքեր ժողովածուն, բանաստեղծությունների իր առաջին գիրքը։ 1897 թվականին մեկնում է Ցյուրիխի համալսարան, մասնակցելու գրականության եւ փիլիսոփայության պատմության դասընթացների։ Այս շրջանում գրում է Հայդուկի երգեր բանաստեղծական շարքը։ 1914 թվականին Բեռլինում ստեղծվում է Գերմանահայ ընկերությունը։ Իսահակյան ընկերության քարտուղարներ, խմբագրում էր ընկերության Մեսրոպ հանդեսը։ Եղեռնից հետո ձեռնամուխ է լինում ցեղասպանության մեղադրականի, Սպիտակ գրքի ստեղծմանը։ Այդ ընթացքում հանդես էր գալիս հրապարակախոսական հոդվածներով, սկսում է գրել ուստա Կարո Մեծածավալ վեպը, որն այդպես էլ մնում է անավարտ, ինչպես հայկական հարցը։ 1919-ից 1921 թվականներին մասնակցել է Նեմեսիս գործողության նախապատրաստման գործին։ 1919 թվականին նա գաղտնի հանձնարարությամբ Բեռլինում էր, պիտի հետևեր Թալիաթին։ Երկար դեգերումներից հետո 1936 թվականին վերադառնում է հայրենիք, վարպետին մեծ ոգևորությամբ և սիրով են ընդունում։ Հայրենիքի կարոտով անծայրածիր հեռուներուն փրկություն փնտրող բանաստեղծն իր կյանքի մայրամուտը հայրենիքում դիմավորեց, շրջապատված հայրենակիցների սիրով և ջերմությամբ։ Իմ սիրտ այն ձեղ է, ուր նախնիկը մեր գերդել են շքեղ կոթողներ ավեր, ուր ժողովուրդը վսեմ վեպը մեր երկում է դարձյալ հավատով անշեց։ Մայր իմ ժողովուրդ, դեպի քեզ կգամ, կգամ դեպի քեզ հայրենի աշխարհ, ինչ որ վեր ուր իմ սիրով քեզ կգամ, ես սիրտս կյանքս մեն չտամար։ Պարոն Իսահակյան, ճիշտ է, որ գիշերներն էր սիրում ստեղծագործել ու եթե չէր հավանում գրածը, այրում էր։ Ինչ որ վերաբերում է գիշերվա ստեղծագործման, այո, ճիշտ էր, որովհետև ինքը սիրում էր մենության մեջ աշխատել, բոլորը տանը պետք է քնեին և ինքը առանձնանում էր իր աշխատասենյակում, և այդ ժամանակ, որ ինքը աշխատում էր, ինքը սիրում էր մոխրամանի մեջ փոքր խարույկներ անել, ուղղակի թուղթը կորցում էր, վառում լուցքով ու նայում կրակին։ Հետարքին ինձ պապատմեց Համոսահյան, ասում է, մենք, ես ասում է, Ռաչիկ Հովանեսյանը և Վահագը եղանք հույր վարպետի մոտ։ Խոսում էինք, բանվեր, նոր գործերն էինք տվել, վարպետն ասեց, Ռաչիկին ասեց, լավ գործեր էին, բայց որոշ գործերում տեխնիկա թույլ էր։ Հրաչիկն էլ ասպատարավ բերև, ռիսկ արեց, ասեց, Վարպետ ջան, քո վաղ շրջանի գործերում էր շատ այդպես երկեր կան, որպես նույնպես տեխնիկան թույլ է, ասում է, ինձ տեխնիկա պետք չի, և վառը մոխրամանի մեջ կրակը փոքրիկ, ասեց, դու նայում ես կրակին, կրակը ձև ունենում է, այ ինձ էլ պետք չի տեխնիկա, այդպես իմաստն ձևով, բայց Վարպետը այդ ստեղծագործական վերջի տասնամյակի գործերից շատ հետաքրքիր էջեր թողեց, որոնք մենք այժմ պետք տպագրենք մեր գրականության ինստիտուտը արդեն 10 տարի է ձեռնամուխ եղել հրատարակելու Իսահակյանի լրիվ ստեղծագործությունները բոլոր ամբողջական ակադեմիական հատորները 20 հատորով։ Եվ այդ դժվարին գործոտը յուրահատորներից յուրականչուրը մոտ 1000 էջ է կազմում և շատ հետաքրքիր բարձր որակով տպագրում ենք, այդ հատորների վերջի շրջանի մոտ 7-8 հատորները և մնացածներն էլ հանձն են առել տպագրել մեր ազգային բարերարներ Միքայել և Կարեն Վարդանյանները։ Կուզենայի առիթ օգտվել ասել իրենց շնորհակալություն, և մենք այսօր մենք գիտականներով աշխատում ենք, պատրաստում ենք տեքստերը, գրքերը բոլոր տարբերակներով, և հանգիստ ենք հոգեպես, որ կա, որ տպագրվում է, և Իսահակյանի գալիք ծննդյան 150-ամյակի նախորդին, որը լինելու է 2025 թվականի հոկտեմբերի 30-ին,
մենք այդ ժամանակ արդեն ավարտած կնենք հիմա 14 հատոր լույսը տեսել, մենք ավարտած կնենք նաև մյուս հատորների հրատարակությունը ի նախորյակի նրա Օբելյանի։ Պարոն Միլիտոնյան, երբ նայում ենք այս վավերագրական կադրերը, տեսնում ենք լուսանկարները, խստություն կա նրա մեջ, բայց պոեզիայի մեջ այնքան ռոմանտիզմ կա։ Ընդհանրապես մարդկանց արտաքինը խաբուսիկ է, որովհետև կարող է շատ այսպես մռայլ դեմք ունենա, բայց կարդում ես կենսագրությունը շատ հումորով, հետաքրքիր զվարթուն նաև հոգին ունեցել, այդպես օրինակ Դաստայևսկու մասին, որ կարդում ես արմանում որ ջահել տարիներին շատ զվարթ բան երիտասարդ եղել, և Իսահակյանի հոգին իր գրվածներում ավելի շատ է երևում, քան արտաքինի, որովհետև այդտեղ կա և զվարթություն, և լիրիկա, և էպիկականություն, շատ բաներ, շատ խոր որքեր ունի Իսահակյանը և իր կյանքի հումորը, ասեմ հումորիկ մի երկու պատմություն, որ իր հետ է կապվել, օրինակ իրեն հյուր է եկել աշխարհահռչակ բանաստեղծ Պաբլո Ներուդան, Հայաստան, որ եկել է, հանդիպել է, իմիջալոց բան մեր կենդանաբանական այգում մի կենդանի կար, Լատինական Ամերիկայից էին բերել, տապիր էր կոչվում, տապիր, ես ինքս հիշում եմ այդ կենդանը, որ եկել է Պաբլո Ներուդան Իսահակյանի մոտ, ասել է, որ ես ուզում եմ գնամ ձեր կենդանաբանական այգի, լսել է, որ այդտեղ տապիր կենդանի կա, իսկ ինքը ինչ շատ նման է, Իսահակյանն էլ նաև ասում է, այ Պաբլո ջան, մեր գրողների միությունում էլ առյուծ ունենք, էլ գայլ ունենք, ինչ կենդանի ասես ունենք իրենց գրողները ներկայացնում, այնպես որ հրավիրեմ գրողներին հանդիպի տապիրը կլի մեջտեղ։ Հավելեմ նաև, որ այս տարի թանգարանը նախաձեռնել է Իսահակյանի հետ կապված բոլոր հումորային պատմությունների հրատարակությունը, այս պահին պատրաստվում է գիրքը և շատ հետաքրքիր գիրք է լինելու հաստատ, պատկերացրեք այնքան շատ են պատմությունները, որ մենք դժվարանում ենք նույնիսկ մի փոքր սեղմել ու գիրքը կարողանալ հանձնել հրատարակության, այնպես որ սպասեք։ Պարոն Միլիտոնյան, շուրջ 20 տարի հայրենիքից հեռու է եղել նա, և այդ մենության մասին խոսենք, որը շատ ակնհայտ էր նաև իր նամակներում, և այդ դա կարծես մի չսպիացող վերք էր իր հոգում անընդհատ։ Գիտեք, գրողները, բանասեղսները կարծես միայնակ հոգիներ են ի վերջո, միշտ միջավայրի հետ կոնֆլիկտի մեջ են, կան գրողներ, որոնք սիրում են դուրս գալ, նա չի կարող մի տեղ մնալ, նա ամբողջ աշխարհը պետք է պտտվեր, որովհետև ինքը Իսահակյանը նաև համաշխարհային գրականությունից էր գալիս, նա միայն հայ գրականության արգասիք չէր, նա համաշխարհային գրականությունից, և ընդհանրապես կամի գրականություն, համաշխարհային գրականություն, Հայաստանում գրողը Ավետիք Իսահակյանն էր, դրա համար նա պետք է անցներ Եվրոպա, ապրել Եվրոպայում, 20 տարուց ավել, չէ, կարծեմ 20 տարուց ավել մնաց Եվրոպայում, բայց այդ ֆիզիկական տեղափոխությունը էական չի, կարևորը նրա հոգին և նրա գիտակցությունն էր, նրա հոգին, գիտակցությունը ամբողջովին հայկական, մեր պատմությամբ, մեր մշակույթով, մեր սովորույթներով, մեր լեզվով ուղղված էր, նա չի կարող, մարդը չի կարող ինքը իրեն թերանալ, մանավանդ Իսահակյանի պես հանճարեղ մարդը, նա չէր կարող ինքը, ընդհակառակը, բաներ կան, երբ հեռանում ես մի բանից, որ բիզի ավելի մոտենաս նրան, գիտեք, և կարդում ես նրա այդ տարիների գործերը, օրագրերը և այլն, դեմս թե ինչ ահրելի տառապանքներ և ինչ հոգեկան տանջանքներ է կրել նա։ Արմենուհի, դուք ղեկավարում եք 60-ամյա մի թանգարան և վստահաբար ունեք խնդիր ձեր առջև դրված, թե ինչպես եք դուք ծանոթացնելու Իսահակյանի հետ այն երիտասարդներին, այն երեխաներին, ովքեր գալիս են թանգարան։ Այո, անշուշտ, մեր խնդիրն է Իսահակյանի ողջ կերպարը և ոչ միայն իր գրական կերպարը, իր ստեղծագործական կերպարը,
այլ նաև իր հասարակական կերպարը, որ երկրում եղել է Իսահակյանը, այդ երկրում էլ հենց ծավալել է ազգանվեր, ազգային գործունեություն, եղել է Ֆրանսիայում հայօգնության կոմիտեի փոխնախագահը, եւ հենց այդ տարիներին առաջին ներգաղթարվելյան Հայաստան հենց Իսահակյանի կողմից է կազմակերպվել, ազգային գրադարանի նույնիսկ գրքերի հարստացումը Իսահակյանի կողմից է եղել, շենքեր են կառուցվել մեր երկրում, եղել է Գերմանիայում արդեն հայ-գերման ընկերության անդամ Մեսրոպ ամսագրի բագիրը, այսինքն որ երկրում որ եղել է Իսահակյանը, ծավալել է ազգանվեր գործունեություն, ամենտեղ իր ուղին դեպի հայրենիք է եղել, եւ մեր նպատակը եւ առաջնային խնդիրն էլ հենց այն է, Իսահակյանին ներկայացնել իր ողջ կերպարով, որպես ազգային հասարակական գործիչ նաեւ և որպես ստեղծագործող և որպես մեծ բանաստեղծ, գիտեք, այնպիսի հետաքրքիր մի երևույթ կա, Իսահակյանի կերպարը և Իսահակյանների ընտանիքի կերպարը արդեն իրենց ապրելակերպով և արդեն իրենց կյանքով դաստիարակչական է։ Իսահակյանը որպես մեծ բանաստեղծ և մեծ մարդ, վարպետ, իր կյանքով և իր գործունեությամբ դաստիարակում է մեր երեխաներին։ Եվ ոչ միայն Իսահակյանը, տիկին Սոֆիի իր կնոջ կերպարը շատ յուրահատուկ ու մեծ հզոր հայ կնոջ կերպար էր, շուշեցի հայ կնոջ կերպար, որը այսքան դժվարությունների մեջ, չէ՞ որ իրենք ունեցան հարկադրաբար հեռացում հայրենիքից, և պատկերացրեք փոքր երեխայի հետ եվրոպական երկրներում չունենալով հոնորար, տիկին Սոֆին այնքան ուժեղ կին էր, որ կարողացել է այդ տարիներին Փարիզում սովորել լավագույն դպրոցներից մեկում դիմահարդարում և գումար վաստակել, և ընտանիքը կարողացել է պահել, երբ Իսահակյանը հայրենիք վերադարձավ մի պահ 26 թվականին, և Վիգեն Իսահակյանը գրում է իր գրքում, ասում է, մենք հասկացանք, որ հայրիկը մի որոշ ժամանակ մեզ հետ չի լինելու, և մայրիկս ստանձնեց այդ գործը, ընտանիքը խնամելու, իր ուսման վարձը, ապրելու վճարը, այսինքն Իսահակյանների ընտանիքը լավ օրինակ է այսօրվա մեր սերնդին, և մենք փորձելու ենք այս օրինակը հասցնել մեր երեխաներին։ Պարոն Իսահակյան, խոսենք տիկին Սոֆիկի մասին, և ինչպես դուք եք հաճախ ասում, նա ուղղակի պաշտում էր, աստվածացնում էր Իսահակյանին։ Այո, դա գիտեք, ես առաջ չափազանցնելու կարող եմ ասեմ, որ իմ տեսած հայ կանանցից ինքն ամենաբարի կինն էր, բարի, նվիրված իր ամուսնուն, դժվար էր վարպետի պես այդպիսի մեծ սիրահար բանաստեղ քնարերգու ամուսին ունենալը։ Եվ տիկին Սոֆին այնքան իմաստություն ուներ, որ իր կյանքում միշտ հիանալով և հպարտանալով իր ամուսնով, սակայն երբեք նրան չի խանդել, որովհետև բանաստեղծի կին է, եթե խանդի, ընտանիքը կկայքայվի, չի կարող լինել այդ ընտանիքը։ Մարմանդ Իսահակյանի պես սիրամեծար, սիրո գին է իմացող բանաստեղծի համար, և ես բոլոր ժամանակները միշտ աչքի լույսի պես պահելա, երբ որ վարպետն 57 թվին մահացավ, կյանքի վերջի տարիները տատիկս նվիրեց իր ձեռագրերի պահպանմանը, մշակմանը, ուսումնասիրմանը, և ես մեջս մի այսպես ծարավ կար, որ գրել տատիկի մասին, և վերջապես 300 էջանոց մի գիրք գրեցի, որ ավարտել եմ, իմ հանձնել եմ տպագրության, և գիրքը անվանեցի Սոֆիա, ավետիքի բարի հրեշտակը։ Այո, գնացեք։ Եվ ազդեցության մասին խոսեցինք, պարոն Էդոյան, և վերնատան մասին, ի վերջո ինչ անուններ էին, Թումանյան, Դեմիրչյան, Շանթ, Իսահակյան, այդ ազդեցությունը միմյանց վրա կար, միմյանց ստեղծագործությունների։ Իհարկե, գիտեք, մեծ մարդը, հանճարեղ մարդը մագնիսական ուժ ունի իր մեջ, ձգում է, հավաքում է, մեծ մարդու կողքից չես կարող հենց այնպես անցնել, հասկանում եք, մանավանդ եթե այդ մեծ մարդիկ շատ են, էլի հանդիպում են իրար, գտնում են իրար, և այդ վերնատունը ստեղծվեց դրա համար, վերնատունը դա մեր պատմության մեջ հազվագյուտ օրինակ է դա, ինչպես կամավոր, բոլորովին կամավոր հավաքվեցին և ստեղծեցին այդպիսի մի մշակութային կենտրոն, դա մշակութային կենտրոն էր, այդ ժամանակ երևի
հայ ժողովուրդ այդպիսի երկրորդ կենտրոն չուներ, գուցե պոլիսում էլ լինի։ Պոլիսում կար, բայց այդպիսի հատուկ կենտրոն Թիֆլիսում հիմնական կենտրոն չկար, կենտրոն չկար, եւ զարմանալի բան է, որ բոլոր այդ ժամանակվա մեծերը անցել են այդ կենտրոնով։ Իմիջալուց այդ վերնատան ժամանակ ծրագրեր են իրենք հաստատել ու իրագործել, դպրոցական ծրագրերի հետ կապված, գրականության որակի, նպատակի, եւ իրենք իրար նկատմամբ շատ խիստ են եղել Միջայլոց, օրինակ Դեմիրճյանը ինքը միշտ ցանկացել է բանաստեղծ համար։ Ճիշտ է, ասում եմ, ես մուտք գործեցի, ուզում էի բանաստեղծ Թումանյանը կա, լավ ասի, Թումանյանը կա, հեսա հաջորդը, հետո Հովանես Հովանեսյան, ասում եմ, լավ, էտել, հետո եկավ Ավետիքը Իսահակյան, ուզում եմ ասել, որ այդտեղ իրար հանդեպ կենացներ չեն ասել, շատ լուրջ մարդիկ են եւ բոլորն էլ ճշմարտությունը, աշխարհի գրականը ցամ իմացությամբ իրենց նպատակներով եւ պատահական չէ որ Թումանյանը իր տանն էր հավաքում ու Թումանյանի տանը Լևոն Շանտն էլ ապրել, Իսահակյանն էլ որոշ ժամանակ այդտեղ գիշերել եւ այլն եւ այլն, ուզում եմ ասել Վերնատունը իսկապես մշակութային խիստ մի օջախ էր, որտեղ թրծվում էր մեր արվեստի կարելի ասել ոգին։ Այո։ Եվ պարոն Իսահակյան, կուզեի խոսենք նաև նրա հեղինակության մասին Սովետական Հայաստանում։ Իդիք, Վարպետը, երբ արդեն 1936-ին վերջնականապես եկավ, դա շատ դժվարին ժամանակ էր, Ստալինյան ժամանակ, բռնատիկությունների ժամանակ, սոսկալի տարիներ էին, երբ վերջի ազատ վայրը, որտեղ եղել է Չարենցը, նա մեր տնից է գնացել Ծաղկաձոր, այն, եւ այդ ողբերգությունը, որ կատարվում էր Վարպետի աչքի առաջ, Չարենցի, Բակունցի, Զապել Եսայանի, Թոթովենցի, որի անունը տաս, հերքը նա հոգեկան մեծ ուժեր ուներ, նա չմոռանաք, որ ընդհատակյա գործիչ է եղել եւ առաջի անգամ 1895 թվականին է բանտարկվել Երևանի բանտում մի տարի, հետո աքսորվել Օդեսա եւ ապա 1908 թվականին ինքը եւ իդեմս 160 մտավորական դաշնակցականների ձերբակալվել Թիֆլիսում, նաեւ Թումանյանը միասին նստել Մետեխի բանտում։ Իսահակյանը այս ամեն ինչը տեսել է, իր մաշկի վրա զգացել, եւ իհարկե նա հասկանում էր, որ կատարվում է իր աչքի առաջ կատարում մեծագույն ողբերգություն, հանձինս Չայանցի պես հանճարի, որին իշխանությունները բարձ բունի մաստով հոշոտեցին, բայց նա հավատում էր հայ ժողովրդի հոգեկան ուժերին, հայ ժողովրդի կամքին, ստեղծագործական կամքին, որ կանցնի եւ այդ շրջանը, ինչպես եւ անցավ Ստալինյան այդ դժվարին դարը, թե 36-ից հաշվենք, մինչեւ 53-ի 17 տարի, եւ միշտ ինքը հիշում էր, որ ասում է, որ Մարտիրոս Սարյան, ասում է, ես գնացի Պետերբուրգ, հանդիպեցի Յոսիֆ Օրբելին, Օրբելին գրկեց, համբուրեց եւ ասեց, Մարտիրոս մի պաբեդիլի, այսինքն հաղթեցինք Ստալինին։ Այնպես որ երբ ոչ մի ուժի չի հաջողվի հայ ժողովրդի լույսերը հանգցնել, մենք աստծու ստեղծած ժողովուրդ ենք, աստված մեզ պահապան է եւ մենք գնալու ենք դեպի հավերժը, ինչ որ լինի։ Գոհար Գասպարյանը ձեզ հետ մի անգամ կիսվել էր։ Ես, որ առանձնապես չեմ սիրում երկար խոսել, զրուցել, Վարպետի մոտ միշտ ասես ուզում էի սիրտս բանալ, իսկ եթե խոսքերս քիչ էին, երգել։ Չի եղել դեպք, որ եթե Վարպետը խնդրեր, ես չերքեի։ Եվ եթե նույնիսկ սեղանի շուրջ 40-ից 50 մարդ էր հավաքված, շատ անվանի մարդիկ, միևնույն է, ես երգում էի Վարպետի համար։ Եվ քանի որ Վարպետի համար էր, ապա իմ երգն ինքնստինքյան շատ լավ էր ստացվում, ասես ես ինքս ինձ գերազանցում էի։ Ավետիք Իսահակյանը հայ գրականության 19-րդ դարի վերջի եւ 20-ի սկզբի խոշորագույն ներկայացիչն է եւ որոշակի գրական հոսանքի ներկայացիչ, այսպես ասած, ժողովրդական գրականության ականավոր դեմքերից, այդ փաղանգի մեջ էին
Հովհանես Թումանյանը, Հովհանես Հովհանեսյանը, և մինչև իր ստեղծագործական գործունեության ավարտը մնաց այդ ոճի ներկայացուցիչը։ Ավետիք Իսահակյան անունը նվիրական, հարազատ և շատ սիրելի է ինձ համար, մանկությունից և պատոյանկությունից միշտ գտել եմ արձագանքներ իմ հոգուս հուզմունքին, իր հրաշալի պոեզիայում, լինի դա լիրիկա, լինի դա նրա պոեմները հրաշալի, և իրապես ցանկացած ժողովուրդ, որ ունենար Ավետիք Իսահակյան, աշխարը կճանաչեր և նրա անունը կթնդար, որտեղ իսկապես դա մեծ երևույթ է։ Աբուլ Ալա Մահարի պոեմը արդեն նրա ինտելեկտուալ, այսպես ասած, գրականության կամ ինտելեկտուալ մտածողության մասն էր, և առաջին իսկ նման, ուրեմն, ստեղծագործությունը մի անգամից դարձավ գլուխ գործոց։ Ես իհարկե բախտավոր եղա այն առումով, որ նաև իմ կյանքը կապվեց Իսահակյան գերդաստանի հետ, մենք ամուսնացանք նրա միակ թոռնիկի հետ, և մի զարմանալի բան, որ երևի կմնա ինձ հետ մինչև կյանքիս վերջը, երբ որ մենք նոր ամուսնացանք և ես ընդամենը մեկ շաբաթ է, որ տեղափոխվել էի Ավիկի մոտ, Ավիկի բնակարանը, և իմ երազիս մեջ եկավ վարպետը, և նա եկավ և ասեց, ես հատուկ եկել եմ քեզ տեսնելու, ռենտգենյան երկու ճառագայթ կարծես քեզ ուղղակի էսպես սկանավորեցին ոտից գլուխ, թե դու ով ես, ինչ ես, որ բաժին ես հասնելու իմ կաթողին սիրած տղային Ավիկին։ Մինչև հիմա հիշում եմ այդ երազը, և երևի թե դա օրհնություն էր։ Աբուլ Ալա Մահարի պոեմից անմիջապես հետո Իսահակյանը սկսեց գրել ուստակարով էպել։ Իսահակյանը ծրագրել էր ներկայացնել հայ կյանքի բոլոր բնակավարները, գյուղից քաղաք և սովորությունները, մարդկանց կենցաղավարությունը, քաղաքական կուսակցություններին, նրանց գործունեությունը, ինչպես նաև իր ժամանակի, այսպես ասած, առավել ցայտուն, յուրահատուկ տիպերին, տիպաժներին, նայած առաջին տարբերակը վեպի ավարտել էր, բայց դա չէր բավարարում գրողին, ինչու, որովհետև այն ծրագիրը, որ նա ուներ, վեպում չէր արտացոլվել այնպես, ինչպես ինքը ուզում էր։ Եվ ահա 1912 թվականի հունվարի վերջից նա սկսում է գրել ուստակարով վեպի երկրորդ տարբերակը, որը գրում է 45 տարի, մինչև իր կյանքի ավարտը, և չի ավարտում։ Իրականում ուսումնասիրությունը ցույց տվեց, որ արխիվում ավարտուն, այսպես ասած, շարադրված գլուխների թիվը անցնում է 40-ից, և այս նոր ակադեմիական հրատարակության մեջ մենք հատոր առ հատոր ներկայացնում ենք այդ գլուխները իրենց բոլոր տարբերակներով, ինչպես նաև այդ գլուխներին առնչվող կամ դեռ չգրված գլուխների, այսպես ասած, գրառումները, որոնք նույնպես շատ հետաքրքիր են։ Մենք մյուս տարի անպայման անդրադառնալու ենք Իսահակյանի 150-ամյակին մեր թանգարանը, և կազմակերպելու ենք ցուցահանդես, որտեղ կներկայացնենք այն ամենը, ինչ վերաբերվում է Իսահակյան թեմային Սարյանի արվեստում, և անպայման արդեն աշխատանքները սկսել ենք, պետք է հրատարակենք Իսահակյան-Սարյան ալբոմը, և նամակներ, և զրույցներ, և հուշեր, այդ ամենը կընդգրկվի այդ հատորի մեջ։ Մենք դեռ Իսահակյանին չենք բացահայտել այնպես, ինչպիսին, որ նա եղել է, և կարծում եմ, որ այս հրապարակումներից հետո արդեն կսկսվի իսկապես Իսահակյանին որպես գրողի, որպես մարդու, որպես քաղաքական ազգային գործի նկարագրի նորանոր բացահայտումները, որոնք անշուշտ կան, շատ-շատ են, նրա գործունեությունը դեռ ամբողջությամբ մեր ժողովրդին չի ներկայացվել, ինչեր է նա արել, իսկ նա շատ բաներ է արել։
Ավետիք Իսահակյանից մեզ հասել է նաև հատորներով իր նամակներից, նա գրել շատ էր սիրում և նաև դա հաղորդակցության միակ տարբերակն էր այն ժամանակ։ Եվ որպես ամփոփում, եթե հնարավորություն ունենայիք դուք նրան նամակ գրել այսօր, ինչ կգրեիք, պարոն Ադեյան, ձեզնից սկսենք։ Լավ արդեր շատ, ցավոք սրտի հիմա նամակի պև ժանրս գովիշն չունի, հիմա նամակը էպիստոլյար ժանրը չկա, բայց ինչ կասե իրան, կասեի վարպետ ներողամիտ եղիր, ներողամիտ եղիր, որև այն ինչ որ հիմա կատարվում է մեր մտավոր հոգե, մտավոր աշխարհում, նա չեր հավանի դա, չեր հավանի, որովհետև շատ դեգրադացիա է գնում, էլի դեգրադացիա պոեզիայի, գրականության, արվեստի նկատմամբ ընդհանրապես, նա պետք է ներողամիտ լինի, պարզապես ներողամիտ, կասեմ ինձ ներիր, եթե կարող ես, ինձ ներիր, իհարկե կոնկրետ ես սպես մեծ մեղքշումն եմ, բայց յուրաքանչյուրս մեր ժամանակի արդյունքն ենք, չէ, ուրեմն յուրաքանչյուր բան, յուրաքանչյուր բան, որ ժամանակին են, մեզ էլ է վերաբերվում, և նույն աստղը բոլորիս վրա է փայլում, դրա համար նա պետք է մեզ ների մեր այս վիճակի համար, ես կարծում եմ, որ դի ժամանակավոր բան լինի, յուրաքանչյուր մեզ գրող, մեծ մարդ ընդհանրապես, ամբողջ կյանքում մաքարում է հիշվելու համար, նույնիսկ Շեքսպիրի պես մարդը պայքարում է, պայքարում է, որպեսի դուրս չմնա ժամանակից, բայց ամբողջ բանը գիտեք ինչ ունի, Իսահակյանի բովանդակությունն է շատ խորը, բովանդակությունը, զգացումները այդքան երկ դարձան ոչ միայն լեզվի պատճառով, այլ բովանդակության պատճառով, իր զգացումներն են երաշտական, իր բովանդակությունը երաշտական, հասկանում եք, միայն շեշտերը չեն, հանգերը, բաները չեն, այլ ամբողջ վիճակը, որ արտահայտում է, և հետո կարևոր բանը ինձ համար, որ դրանք խիստ անձնական են, բայց նաև անձնական չեն, անձնական չեն, և ես է, և ոչ ես, հասկանում եք, ինքը իր մասին է գրում, բայց իր մասին գրելով նա բոլորի մասին է գրում։ Արմինեն, ես իմ երախտագիտությունը կհայտնեի և իմ հպարտությունը, որ ես նույն ազգի զավակ եմ, Իսահակյանի նույն ազգի զավակ եմ, և իմ պարտավորությունը կհայտնեի իմ թանգարանի նվիրյալ աշխատակիցների և իմ սերնդի անունից, որ մենք ամեն բան անելու ենք, որ վարպետի կերպարը, վարպետի ստեղծագործությունը հայտնի լինի և հայ ժողովրդին, և հայ սերնդին, և դրսում, օտարափերում, և եվրոպական գրականության մեջ իր արժանի տեղը հստակեցվի։ Որպես գրողների միության աշխատակից դիպայքարենք այն ոգու համար, որը ամբողջ թրծվածքը Ավետիք Իսահակյան էր կոչվում։ Ես ուզում եմ մի բանաստեղծություն իմ Իսահակյանի նվիրված շարքից կարդալ, դա կոչվում է Ավետիքի ուխտը, որը համարը նամակի պես բան է։ Այդ քո ծանր լեռան հոգին ինչպես տարար այն ծովերով, ոնց զատեցիր մագման երկից, որ չպորտ կա ահեղ ձենով, որ չվարի քաղաք ուծով, որ պաղարձան մարդկանց դիմաց չթվա խեղճ որբուկի ողբ, այլ որցակար մի ծառ կենաց։ Է, Ավոջան, դու ինքդ քեզ տված քամուն թափառական, լոկ պահելով սերը հրկեզ, նա էլ քեզպես օտարական։ Հեյ աշխարի տերեր անտեր, արարելիս ծույլ ու տկար, սարքում եք լոգ լաբիրինթոս և մեղք փնտրում ելքի համար, ավո մի ուղթ նրանց դուտուր և անապատ անծայրացիր, թող միրաժը տանի անլուր, ուղթը հուշեց մի անիծիր։ Պարոն Իսահակյան, դուք իր մահվանից հետո հաճախ եք ասում, որ ձեր կյանքը գունավոր ֆիլմից վերածվեց Սև ու Սպիտակի։ Այո, այո։ Ինչ կգրեիք հիմա պապիկին։ Եթե մի հրաշքով նամակը տեղ հասներ, ես այդ նամակով կուարկեի իր գրած, բայց իմ և մեր Հայաստանի գիտությունների ակադեմիայի կողմից հրատարակած 16 հատորները, որտեղ իր կենդանության օրոք 4 հատորը
հետո խորհրդային տարիներին 6 հատոր, իսկ հիմա մենք տպագրեցինք 14,000 և դեռ շարունակելու ենք մինչև 20,000։ Եվ որ մենք միասին Աստված տար, որ մենք միասին բարձրանայինք իր սարը, Արագած սարը, որը իր սարն է, քանզի որ երիտասարդ հասակում ինքը տարի չի եղել, որ ոսկով չի բարձրացել Արագածը, բարձանալ Արագածի գագաթը, այն Արագածի, որ ինքը ասել է Արագածը ամպերի մեջ, ադամանդե թագը գլխին, և այնտեղից նա օրհներ, խաղաղության օրհնանք ուղարկեր մեր հայ ժողովրդին։ Իսահակյանը ասել էր, մարդ չպիտի մտածի այս աշխարից մի բան տանելու մասին, այլ այս աշխարում մի բան թողնելու մասին, մնացածը ունայնությունը, փորձենք ապրել այս պատգամով։ Շնորհակալ եմ, կհանդիպենք առաջինում։